Իրանի մայրաքաղաք Թեհրանը 12 միլիոնից ավել բնակչություն ունի։ Քաղաքը բազմազգ քաղաք է։ Հետաքրքիր է, որ հայտնի է քաղաքի հիմնման ստույգ օրը և տարին՝ 20 մարտի 1794 թվական, այսինքն համեմատաբար երիտասարդ քաղաք է։ Քաղաքի պաշտոնական կայքում գրված է, որ քաղաքի անունը նշանակում է իջվածք կամ սարի լանջ, մոտավորապես այսպիսի իմաստ ունի Թեհրանը։ Սա ասում եմ այն բանի համար, որ չնայած ճիշտ է ոչ հայերից, բայց համացանցում մի քանի անգամ հանդիպել եմ այսպիսի գրառումների, որ Տիգրան Մեծը պարսիկ էր և Թեհրան քաղաքն էլ կոչել են պարսիկները նրա անունով։ Սա պարզապես սխալ է։ Տիգրան Մեծի անվան հետ Թեհրանը ոչ մի կապ չունի։